Kartel Parili Sirelinir. İskima göyürün galim meri stüdyoya ners hayreni aşkara arçak yerajiş, caz yerajiş dikran hamasyanı pariye gazis dikran. Şahar galit. Dikran mangutenet siraz es yerajiş tutunu yev darper korzikner nıvak adzes. Payt zver şavorutyan ındradzes piyanon taşnaga. İnçü taşnaga. Շատ տարբեր գործիքներ ճիշտ չեմ նվագել։ Մենակ շատ քիչ գիտար եմ նվագել, բայց դաշնամուրը երևի ավելի լավ էր ստացվում մոտս, դրա համար էլ դաշնամուրը ընտրեցի։ Իսկ տարբեր երաժշտական ժանրերեն ընտրածես ջազը։ Հա, չէի ասի, որ ընտրած եմ ջազը։ Պատահած է, որ ջազն ուղղակի, ինչպես այդպես։ Հա, ես իմ երաժշտությունս ընդհանրապես չեմ գտնում, որ ինքը ջազ է։ Ջազով հա, ջազ ինձ ճանաչում եմ որպես ջազ երաժիշտ, բայց ես գիտեմ որ սխալ է, այն ինչ որ ես եմ անում, բանը համարել ջազ, որովհետև ինքը ջազի իդեան կա մեջը, ջազի բանը, ջազից ոքի շնչված, որովհետև իմպրովիզացիոն երաժշտություն, իմպրովիզացիոն մասեր կան երաժշտության մեջ, ու այդ ազատ մտածելու ուղղությունն է, որ միգուցե մարդիկ կարծում են, որ ես ջազ եմ նվագում, բայց ամենայն դեպս ինքը ջազից շատ ավելի լայն է իր սահման։ Դիքրան երթանք Մանգության տորերուն, ծնածես Գյումրի, եթե խոսինք քիչ Մանգությանդ մասին և քիչ խոսինք ինչպես սկսած է երաժշտության դաղանդը, աճիլքու մեջը, ընտանիքը եւ կամ ձնողքը ինչպես նեցուկ կանգնած են քեզի։ Ընտանիքս միշտ կողքս կանգնած է եղել, ինձ միշտ բոլոր հարցերում օգնել է, բոլոր հարցերում ոկեշն չլեն, որ անեմ այն ինչ որ ես ուզում եմ անեմ, ոչ մի անգամ չի եղել, որ հագասություններ լինեն, շատ-շատ լավ են, բարի են տրամադրվել միշտ ծանողներս, իսկ հորեղբայրս ընդհանրապես, հորեղբայրս որ չլիներ, ինձ թվում է ես չէի հասնի նրան, ինչ որ ասենք ասել եմ այսօրվա օրոք, որովհետև ինքը փոքր հասակից 2-3 տարեկանից ինձ հետևել է, ինձ ուղղություն է տվել, տարել է դասատուների մոտ, իմ դասատուս էլ է եղել ինչ որ միտեղ, համել փոքր ժամանակվանից չգիտեմ, ամենայն դեպս շատ է ինձ օգնել։ Եվ այս բոլորը Գյումրիի մեջ եղած է, թե փոխադրված եք Երևան և հոն։ Սկզբից Գյումրի, հետո Երևան, 10 տարեկան է կարծեմ որ տեղափոխվանք Երևան։ Իսկ Մանուկ ասացիք նաև առաջին անգամ Ֆրանսա ելույթ մգամ նվակ մը հոն երաժշտական համերգ մը դված ես, եթե անոր մասին կարնանք խոսիլ, ինչպես պատահեցավ այդ մեկը, ինչպես սոնսին։ Հա, առաջի անգամ ես որ Հայաստանից դուրս համերգ եմ տվել, կարելի ասել առաջի իմ համերգս եղել է Ֆրանսիայում, ուրեմն երկրորդ համաշխարհային ջազ ֆեստիվալն էր բանում, Երևանում, 2000 թվականներ, հրավիրել էին տարբեր երաժիշների, որի թվում եւ կար բանը Ստեփան Քոչոյանը, որ դաշնամուր էր նվագում այն ժամանակ եւ Ֆրանսիայում ծնված մեծացած դաշնակար էր, կես հայ, կես ֆրանսիացի, եւ Իրան էին հրավիրել իր տրիոյով, այնպես ստացվեց, որ ես Իրանից առաջ էի նվագում, ես նվագեցի, հետո Իրան նույն բեմի վրա, և երբ որ ինքը ինձ լսեց, ինքը պես ինչ որ հիացել էր, և որոշեց իմ կոնտակտներս վերցրեց օրեղբորիցս, և որոշեց, որ մի տարի հետո հրավիրի ինձ Ֆրանսիայում մի քանի ֆեստիվալների մասնակցելու, որտեղ ինքը համել ֆեստիվալների արտիստիկ ղեկավար էր այդ ժամանակ, և այնպես ստացվեց, որ մի տարի կես հետո իսկականից ինքը հրավիրեց ինձ, և դա եղավ իմ առաջին ելույթները Հայաստանից դուրս, ընդհանրապես իմ կարելի ասել, որ իմ ստեղծագործական կարիերան սկսվել է բանում, Ֆրանսիայում։ Ալբոմներու յուրականչյուրը կդարբերեմ մյուսեն, յուրականչյուրի մեջ ուն վեր ստեղծած ես ուն քեզի, մենք այդպես կտեսնենք, և մոտորեն պիտի
թողարկվի նոր ալբոմը, մոտորեն օրսենք հավանաբար առաջի գդարի։ Ինչ նորություններ կբառնակի այս նոր ալբոմը։ Կա երկու ալբոմ, դա նույնիսկ կա երեք ալբոմ, բայց երրորդը չեմ ընդհանրապես չեմ ուզում խոսեմ, որովհետև ուժը ավելի դուրս գալու 2016-ին, բայց 2015-ին սպասում է երկու ալբոմ։ Մեկը իմ խմբով է, տրիոյով, այս նույն տրիոյով, որ մենք նվագելու ենք, նույն տրիոյով ալբոմ ենք թողարկելու, որ դուրս հավանաբար դուրս կգա 2015-ի սկզբին։ Կարելի ասել, երևի բացի մի ստեղծագործությունից մնացած բոլոր ստեղծագործությունները իմ գրածն են ալբոմի մեջ, և տարբեր ստեղծագործություններ են, կան ստեղծագործություններ, որ ասենք 5 տարի առաջ եմ գրել, իսկ հիմա մի քիչ ձևափոխված, ավելի մշակված տարբերակով հիմա եմ ներկայացնում, և կա ուրիշ ստեղծագործություններ, որոնք ասենք շատ նոր են, բայց ամբողջը իմ ստեղծագործություններ են։ Այսինքն երկրորդ ալբոմը կապված է մյուս տարվա ցեղասպանության 100-ամյակին։ Ես մի հատ ալբոմ եմ ձայնագրելու ECM ընկերության հետ, որը գերմանական շատ հայտնի ընկերություն է, և այդ ալբոմը լինելու է դաշնամուրի և երգչախմբի համար գրված երաժշտություն, մշակումներ ավելի շուտ, ռեպերտուարը մեր հոգևոր երաժշտությունն է լինելու 5-ից մինչև 20-րդ դարի, որոնք ես մշակել եմ դաշնամուրի և երգչախմբի համար։ Եվ ալբոմի լույս տեսնելուց հետո մենք պլանավորում ենք 100 հատ համերգ տանք ամբողջ աշխարհում, մեծամասնությունը եկեղեցիների մեջ, որտեղ ուժ եկեղեցիները հարմարջեղ են, երևի սրաներում ենք կարող համերգ տանք, բայց միտքը այն է, որ մենք եկեղեցիների մեջ համերգ տանք 100 հատ համերգ այն երկրներում, այն քաղաքներում, որտեղ որ հայերը եղրից հետո սփռվել են, և գնալու ենք, բնականաբար գնալու ենք Արևմտյան Հայաստանում, էլ են ամերիկներ լինելու, Ջավախքում, Հայաստանում, Պարսկաստանում, և տեսնենք, որտեղ որ հայերը սփռվել են։ Միջին Արևելք ընդհանրապես։ Այո։ Դիքրան խոսեցանք առաջի դարվան ծրագիրներու մասին, խոսենք այս մինչև առաջի գդարի Թորոնտոյի մեջ ծերնարկ ունեցար, որ մեր մասեր մենք պիտի տեսնենք մեր հայդակրի ընթացքին, և ասկե վերջ ուր ես։ Հիմա գնում եմ Մոնրեալ, այնտեղ ինձ բան են տվել, ոնց որ արտիստ ռեզիդանս ոնց որ տվել են, 3 հատ համերգ ենք տալու տարբեր խմբերի հետ, որոնցից մեկը Էստրիոն է, մյուսը Բրեդ Մելդաուի հետ դուետ է, իսկ այն մյուսը Ամբրոզ Ակին Մուսայրն շատ հայտնի ժեպորը արի հետ կուարցետ է, ոնց որ դաս հետաքրիր 3 պրոյեկտներ ենք ներկայացնելու։ Դրանից հետո մեկնում ենք Եվրոպա համերգներով, դա ամառային ֆեստիվալներին սեզոնն է դա հիմա, հետո Բեյրութում համերգ ունեմ, և հետո վերադառնում եմ Հայաստան։ Շատ լավ, Իքրան, հաջողությունը մաղթեմ խադանքներուտ։ Շնորհակալություն։ Սիրելիներ, ծանոթանալու Իքրանի երաժշտության, այժմ պիտի տեսնենք իր երաժշտական ստեղծագործություններեն, իսկ դուք մնացեք մեզի հետ այլ հարցազրույցով։
Նորայ օրիզոնի եթերեն բարի լույս սիրելիներ։ Այս առավոտ հաճույքի եւ ուրախություն ունի մեր ստուդիոյեն ներսյուրընկալելու լիբանահայ վաստակավոր ասմունքող արվեստագետուհի Անի Սարաֆյան Եփրեմյան։ Բարի եկածեք։ Բարի դեսանք։ Անի Սարաֆյան Եփրեմյան ուսուցիչ, Արարատ դերթի դնորեն, ասմունքող։ Առաջին արձումս բնականաբար պիտի լար ինչպես ձեր մեջ արտընծավ հայ քիրի եւ քրագանության հանդեպ սերը։ Նախ ասեմ, որ ես մանգութենես դան մտնոլորդը այդպես էր, որ իմ հայրս շատ մեծապես կգնահատեր հայ արվեստը եւ մշակույթը։ Եվ մենք այդ չեր մտնոլորդի մեջ եւ հասագարինք ինքնապերապար արդեն սեր ունեցած ենք մեր մանգութենեն երկի, քրագանության, մշակույթի հանդեպ։ Եւ դբրոցական դարիներուս յուրաքանչյուր դբրոցական հանդեսներու միշտ զիսկը կաչալերեին եւ ես հանդեսներուն գելեի եւ գարդասանեի եւ գերքեի եւ նույնադեն այդպես է որ սկսավ սերը մանգութենես իսկ բնական է որ երբ որ ավելի խորը սուզվեցա այս մշակույթի այս արվեստի մտնոլորդեն ներս նախ անցնաբես ասեմ թե շատ գսիրեմ մեր հայ քրագանությունը որով հետև շատ խոր է խորունգ է որքան սուզվիս մեջը այդքան ավելի գուզես խորանալ որով հետև մեր պատմության մեջ մենք ունեցած ենք մեծ բանաստեղծներ մեծ հարուստ քրագանություն ունենք եւ հետեւաբար շատ գսիրեմ բանաստեղծություն գարտալ իմ միակ սփոփանքս է բանաստեղծություն գգարտամ լման այսպես տարբեր հոգեգան աշխարհի մեջ գաբրիմ եւ հետեւաբար բանաստեղծություններու ընդմեջ են այդ բանաստեղծությունը որ ես սիրեցի այսպես սրդիս խոսեցավ աստծո այլևս ինչ ասեմ կարողություն է որ շուտ կսորվիմ շուտ կմբռնեմ եւ ես վստահ եմ որ երբ որ ես սիրեցի այդ բանաստեղծությունը ունգնտիրը հանդիսադեսը ինքնալ պիտի սիրե որդև շատ լավ գհասկնամ խորը գսուզվիմ գմբռնեմ եւ յուրաքանչյուր բառը որ ես ինչպես որ հասկացա գուզեմ այդ ձևով փոխանցել հանդիսադեսին իսկ բիդի հարցնեի ասմունքող իբրև պաշտոնական ելույթ առաջին անգամ երբ տված եք այո ուրեմն իմ առաջին ասմունքի երեգոս լիբանանի մեջ 1988-ին էր եւ այդ թվականին Հայաստանի երկրաշարժը բադայեցավ։ Լիբանանի մեջ բոլոր ցերնակները ինքնապերապար արդեն դատրեցան։ Միայն ասմունքի երեգոն էր, որ ես ուզեցի, որ գադարվի։ Եվ առաջին համարցակություն մներ, որ Լիբանանի մեջ ասմունքի երեգո գազմագերբել, եւ չէի գիտեր, որ ինչպես պիտի ըլլա ժողովրդին անդրադարձա այս մասին։ Եվ ճիշտ երկրաշարժի թվականեն մեկ շաբաթ յետ ես իմ ելույթս ունեցա։ Ինչ ասեմ, հոց բազմություն, այսպես ունգնտիրները մագնիսացած, եւ ես ընդրությունս ճիշտ այդպես ըրաձեի, որ ասկային մեր տեսակավոր հայրենասիրական մայրերու նվիրված սիրային քնարական տեսակավոր այսպես հայդակիր մներ եւ ասոնց վրա ավելցուցի այդ տարին Կոստան Զարյանի Հայը եւ Հայաստանը նվիրելով երկրաշարժին որովհետեւ նոր բադահաձեր եւ թեր երկրաշարժը այսպես ցնցած էր մեզ բոլորս ճիշտ այդպես էր որ մենք այս քարերը սիրում ենք այսքան դարի է գապվել ենք նրանց ինչու ուզում են մեր ցերկիս այդ քարերն էլ խլել այսինքն ուղագի պատկեր մներ որ երկրաշարժին հետ առնչված էր իսկ երաշտական ընդրությունալ դուք կգադարեք ճիշտ երաշտական ընդրությունները այո ես իմ խոսքս ունիմ այնտեղ ասելիք բայց բնական է որ մասնակեցի հետ խորտակցապար գլան եւ դեղը երաշխտությունն ալփարին չափ իր անուշությունը գունենա այսպեսի երեգոներ ու ընթացքին իսկ անի ինչպես ընդհանրապես կզադեք ձեր գդորները որ պիտի ասմունքեք եւ արդյոք նախասիրած բանաստեղծում ունիք եւ նախասիրած ժանր քրական ժանր Ընդհանրապես ասմունքող մը պետք է ամեն տեսակ ժանր ասմունք է։ Այսինքն ես չեմ գրնար ասել, որ ես միայն հայրենասիրական կամ ասկային, ես պետք է ասմունքեմ եւ քնարական, եւ հայրենասիրական, եւ Սայատնովա ինչու՞ չէ, որ ես ունեցած եմ հադուկ Սայատնովայի երեգո եւ ես ուղագի Սայատնովա ասմունքած եմ, ինչ որ շատ դժվար է բարբարը Սայատնովայի։ Այո։ Ամեն տեսակ պետք է ասմունք է, իսկ գալով ասմունքի արվեստին, կարծեմ դժվարակույն
արվեստներեն մեկն է ասմունքը, որովհետև ամեն բան պետք է մեկ դեղ ամփոփված լինի։ Բայց հիմնականին մեջ ասմունքի բարակային գլխավոր գետը հիշողությունն է։ Եթե հիշողությունը լավ է եւ դու վստահ ես քո հիշողության հետ, բոլոր ուժդ կուտաս կատարողության։ Այսինքն չես մտածեր, որ պիտի մոռնամ կամ բան, անոր համար գրնաս նման ուշադրությունը տնել կատարողության վրա, առոգանության վրա, շեշտերուն վրա, ծևերուն վրա, որոշ չափով այսպես գոքնե։ Անոր այդպես որ ասմունքը ինչ արվեստներուն գարձեմ ինձի համար, բայց հոգեգան ապրում է ուղղակի, բեմին վրա ես գվերանամ։ Անի այցելածեք զանազան շրջաններ, ասմունքի ելույթներ տալու, արդյոք հայրենիքի մեջ ելույթ տվածեք։ Այո, ուրեմն հայրենիքի մեջ ես հետևած եմ Հովհանես Չալիքյանի ցուցմունքներուն, եւ այդ տարիներուն շատ փափակեցա, որ ես եւ Հայաստանի ռադիոգայանեն եւ հերուստացույցեն ելույթ ունենամ, եւ Գառնավասարդ Հայդակիրմը, ուր ես ոնդը ելույթ ունեցա Հայաստանի հեռադեսիլեն։ Մենք իսկապես Թորոնտոյի քաղաքը ուրախ էր ձեզ հյուրընկալելու համար։ Ըստ Սիլվա Գաբուդիգյանի, դուք Սփյուռքի տարածքին լավագույն ասմունքով ունեք, եւ մենք հպարտ ենք, որ ձեզ հյուրընկալեցինք Թորոնտոյի մեջ այս տարի։ Անի մեր հարցազրույցը գուզեի փակել բանսերզական կամ արծակ գդորմը ասելով։ Ես կարճ գդորմը պիտի ներգայացնեմ, եւ ես ասի գնվիրեմ հայ ժողովրդին, որովհետեւ մենք շատ հարուստ ժողովուրդ ենք, եւ մենք բարդավոր ենք յուրաքանչյուր հայ մեր մադղաշ սերունդին փոխանցել մեր հարուստ ժառանգությունը, որբեսի գարչած մնա իր արմատներուն, որբեսի անոր սրդին եւ հոգին մեջ թրոշմված մնա հայ լեզուն, հայ հավատքը եւ մշակույթը։ Ես պիտի ներգայացնեմ Սիլվա Գաբուդիկյանեն, ինչպես որ ասիք. Սերմիր ադամըտ Թու ամենքի արչև փացե իփաց լալու իրավունք չունես, թեգուզ վիրավոր, թեգուզ արնակամ, զենքեր տալու իրավունք չունես, դու հայ ժողովուրդ, ինչ էլ որ լինի, վերջին զինվորն էլ ընկնի հուսահատ, քո ժողովրդի հավերժությանը չհավատալու իրավունք չունես։ Սկանչելի եւ խորիմաստ, անի շատ շնորհակալ եմ ժամանակիդ համար, իսկ այժմ մեր ընդդիրները պիտի տեսնեն քու նախկին ելույթները այդ մասեր։ Ես մասնահատուկ շնորհակալություն գայտնեմ Նոր Հայ Հորիզոն հերուստագայանին, որզիս ընդունեցիք այսօր, եւ ցեզի կմաղթեմ հարադեւ հաջողություն եւ լավ օրեր։ Շնորհակալություն։ Սիրելիներ, զրուցեցինք վաստակավոր ասմունքով Անի Սարաֆյանի պրեմիանի հետ։ Իսկ հիմա միասնապար պիտի դիտենք մասեր նախկին ելույթներեն, իսկ ես ձեզի կմաղթեմ հաջելի շաբաթավերջ, մինչ նոր հանդիպում, մնացեք բարի։ Իմ լուսավորչի գանթեղը, իմը արաքածից վեր, անբարան գախված երկինքների մեջ, վառվում է ահա, մեծը ցեթի դեր, Հավա դու ոգի, վարվում խորշակի հողմ ու քամութ եմ, ու երևում է միայն ինձ, հայիս, իր սուրբ խորրդին, աղոթող հայիս, և ցույց է տալիս ապրելուս ճամփան։ Մեզ է լսելի արա երգնքի ձայնը, լսելի արա Հավերժականի օրտնափեր լեզուն, որ ինչ փոքր հաշտվի մեր խրով ներսը, մենք կարոտել ենք խաղաղ զանքերի, մենք կարոտել ենք երկրպագության, հավատալու ենք կարոտ, ասեք, ուրիշ էլ որտեղ եք տեսել նման դիրամայր, որ սուրբ քրական շարաթրանքի մեջ, որ Ռաֆայելի ցիրկով վրցինված, հինգորից ավել զնդանված էր նա պետոնե երկու սալի արանքում, խիճ ու ապագու փշուրների մեջ, ու շուրջը խավար, փոշեհունց խավար,
Կրծքին մանուկ կար 4 ամսական մոր ձերքերի մեջ սեղմված մանուկ եւ իրենց վրա բահ առ բահ իջնող բետոնասալի կար ծրսարսապը ու երբ հադել է գաթը մայրական մայրը աբագով ջեղկել է մադը եւ իր արյունով մանգանը սնել եւ հիմա նա կա հիմա նրան կան 5 օրից հետո հանել են նրանց սալերի դագից վերին խորուրդ անիմանալի հրաշք անքնին հանել են նրանց ողջ ու անվնաս այսպես է իմ դիրամայրը այսպես է հայ դիրամայրը այսպես եմ ես հյուր զնդաններից վերստին ելած Վերստին ելնող անգորնչելիս, այսպես է հողս, որին արավել խանդով այս անգամ, բիբլիական է գոչում աշխարը և ավելացնում, բիբլիական էր և երկրաշարժ այդ հողի վրա, և սարսրեցնող այդ ազագանը, ինձ ներշնչում է, ինքս ինձ նայել, թրսից, հերվից, նայել թարերի չափ ու գշրույթով եւ ինքս ինձ զգալ հազարամյակներ երկնի դակ քայլած ու նորից թեպի հազարամյակներ քայլող ժողովուրդ Գազմագերբության փոիտա Սողոմոն Տեհլիրյան Գոմիդեի Գիրագի հուլիս 6-ին Հայգետրոնի սրահի մեջ դեղի ունեցավ ժողովրդային հավաք, նույթ Հայաստանի իրավիճակը և հոիտայի առաջատրանքները։ Խոսք առավ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հոհիտախմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյան։ Քանի մվարյան կներկայացնենք ձեզի այդ նախաձեռնութենեն։ Արտաքին ճակատի վրա Հայաստանի պետության տեն կզարանան աննախադեպ դժվարություններ։ Սահմաններու շրջապակում, Ադրբեջանի սպառազինում և չափազանց կախվածություն Ռուսաստանը։ Սակայն այս բոլորին դիմաց հայ հեղափոխական թաշնակությունը կներկայանա որպես այն ուժը, որ ունի գազմագերպչական և քաղաքապարական ներուժ մեր համասկային կարողությունները ունավորելու թեպի հայ պետականության հզորացման և ինպաստ։ Առայդ Թաշնակությունը մի շարունակել է ցուցակնել Հայաստանի պետականության հզորացման անկախանգե թե ով կներկայանա որպես այդ օրվա իշխանությունները։ Դաշնակությունը այն քաղաքական ուժն է, որ առաջին օրից ի վեր անկախության ձեռքբերումից ի վեր լինելով առաջամարտիկ կուսակցություն եղավ բոլոր այն մարզերում, դաշտերում, որտեղ որ լուծվում էր առաջնահերթ խնդիրները մեր ժողովրդի։ Սկսած ազատամարտից, անկախության ձեռքբերումից, մինչև նորօրյա մարտահրավերները։ Եվ բոլոր այդ ժամանակահատվածներում մենք կարողացել ենք մեր ժողովրդի մոտ առաջացնել այն ընկալումը, որ իսկապես գաղափարական կուսակցություն ենք, հստակ մեր ծրագրերն ու քաղաքականությունը ունեցող քաղաքական ուժ ենք, և այն, ինչ որ այսօր դաշնակությունը ձևակերպում է իր նպատակների, խնդիրների առումով, սրանք ժամանակի ընթացքում չեն փոխվել ըստ էության։ Եվ քանի որ դրանք չեն լուծվել լիարժեք, պահպանվել են նաև մեր օրակարգի վրա։ Հիմնական հարցերը, որոնք ձևակերպված են մեր հասարակության գիտակցության մեջ, ներքին առումով բնական է, ինչպես էստեղ նշվեց, գլխավոր հարցը որպես մարտահրավեր, դա այն արտագաղթի տեմպերն են, որոնք բնականաբար չեն կարող որևէ մեկին անտարբեր թողնել։ Այդպես չի, որ Հայաստանում միշտ արտագաղթ եղել է, սա թյուրը բռնում է, որտեղ սա ասում են այն ուժերը քաղաքական, որոնք ուզում են ներկայացնել դա որպես օբյեկտիվ երևույթ և կապված չի օրվա ղեկավարության և իշխանությունների վարվող քաղաքականության հետ։ Դա բացարձակապես այդպես չի։ Մենք ունեցել ենք
այդ արտագաղթի երևույթը, այո, անկախությունից սկսած, բայց դինամիկան, փոփոխությունը այդ արտագաղթի տեմպերի տարբեր են եղել։ Եղել են նաև ժամանակներ, երբ որ արտագաղթը չի եղել, դրական է եղել մուտքի եւ ելքի, այսպես ասած, արձանագրումները։ Իսկ արտագաղթը դա կոմպլեքս երևույթ է։ Նրա հետևում թաքնված են շատ լուրջ պատճառներ եւ խնդիրներ։ Եվ հիմնականում իհարկե այն է, որ մարդիկ հեռանկար չեն տեսնում։ Մարդիկ անպաշտպանված են իրենց զգում, արդարության պակաս են տեսնում, աշխատատեղեր չեն գտնում։ Այս ամենը ընդհանուր գումարային առաջացնում է այդ արտագաղթ կոչված երևույթը։ Եվ սրա լուծումները թաքնված են նրա մեջ, որ այդ պատճառները, որոնք դա առաջացնում են, դրանք պետք է օր առաջ վերացվեն։ Հնարավոր է դա, իհարկե, մենք այն ուժն ենք, որ ասում ենք, այո, դա հնարավոր է, եւ ինչքան էլ մարտահրավերները մեծ լինեն, դժվարությունները մեծ լինեն մեր ժողովրդի առաջ, լուծման տարբերակն էլ մեկն է։ Մենք միշտ հաջողել ենք, եթե համախմբվել ենք, եթե ունեցել ենք իսկապես միատեսակ եւ միանման մոտեցում հարցերի լուծմանը, նույն նպատակն ենք տեսել եւ նույն նպատակի շուրջ հասարակությունը կարողացել է համախմբել։ Այս է հիմնական խնդիրը, որով այսօր դաշնակցությունը հրապարակ է գալիս իր առաջարկներով, իր ծրագրերով, իր մոտեցումներով։ Եվ բնական է, այդ մոտեցումներն ու ծրագրերը մի քիչ դժվարությամբ են ընկալվում, բայց ես պետք է ասեմ, որ կամաց-կամաց տեղ են բռնում։ Կաթիլ-կաթիլ այս աշխատանքը իր արդյունքը տալիս է։ Եվ մեր հայտնի, ասենք, առաջադրանքը, օրակարգը, որը մենք ներկայացնում ենք այսօր հասարակությանը, մենք կարծում ենք այն միավորող օրակարգն է, որի շուրջ հայությունը կարող է միավորվել, եւ առաջի հերթին Հայաստանում հայությունը կարող է միավորվել եւ լուծել այն խնդիրները, որոնք այսօր առաջացել են եւ հիմք են հանդիսանում այս ահագնացող արտագաղթի։ Դա մեր հայտնի ձևակերպած 7 կետերն են, որոնք ունեն նպատակ, թե ժողովրդավարությունն ամրապնդելու երկրում, թե բնականաբար տնտեսությունը զարգացնելու եւ վերացնելու այն խնդիրները, որոնք այսօր տնտեսության զարգացման հիմնական խոչընդոտն են հանդիսանում, թե սոցիալական արդարություն եւ համերաշխություն ապահովելու, թե նաեւ բարոյահոգեբանական մթնոլորտը բարելավելու։ Որտեւ պատճառների պատճառը, որ մենք այսօր ունենք թե քաղաքական դաշտում, թե տնտեսության մեջ, թե սոցիալական դաշտում, մեր գնահատումով մեկն է։ Մենք այսօր այնպիսի քաղաքական համակարգ ենք ամրապնդել Հայաստանում անկախությունից ի վեր, որը ծառայում է միայն իշխող վարչախմբին, եւ ով էլ որ լինի այդ վարչախմբը, անկախ նրա անունից, ազգանունից, այս համակարգը օգտագործում է իր շրջանակի շահերի համար։ Հասել ենք այնտեղ, որ իշխող կուսակցությունը եւ պետությունը նույնացած են։ Այսինքն, պետական ամբողջ ապարատը ծառայում է այդ վարչախմբին։ Եվ դա պայմանավորված է այսօրվա գործող գերկենտրոնացած համակարգով Հայաստանի, որ նախագահական այս համակարգով է պայմանավորված Հայաստանին բնորոշ։ Եթե կա հնարավորություն սահմանադրությունը փոխելու, իսկ այդ սահմանության փոփոխությունը մենք համարում ենք անհրաժեշտ պայմաններից մեկը, որպեսզի կարողանանք այդ գերկենտրոնացված համակարգից ազատվել, ապակենտրոնացնել իշխանությունը, հակակշռման եւ զսպման արդիական մեխանիզմներ մցնել մեր կառավարման համակարգի մեջ, որպեսզի հնարավոր լինի իսկապես արդար եւ արդյունավետ կառավարում ունենալ երկրում։ Դրան ուղղված են լինելու մեր ջանքերը, որպեսզի այդ սահմանադրությունը այդ ուղությամ փոխվի, եւ մենք ջատագովն ենք այսօր նկատի ունենալով, որ 3 նախագաներ փոխվեցին Հայաստանում, բայց երկրի իրավիճակը խորքային առումով լուրջ փոփոխություն չունեցավ, սա նաեւ նշանն է այն բանի, որ պետք է այդ համակարգից հրաժարվել։ Այդ համակարգը իսկապես այնպիսին է, որ ով որ էլ որ գալիս է իշխանության, այս կամ այն կերպ գայթակղվում է այդ համակարգի ընձեռած անսահման իշխանությունից։ Հիմա մենք պետք է կարողանանք նաև այս հարցի շուրջ համախմբել մեր գործընկերներին,
որպեսի եթե առիթ ունենք դա կատարելու, մանավանդ որ անկախ ամեն ինչից 2017-2018 թվականին, եթե ոչ մի արտահերթ իրավիճակ չառաջանա, ընտրություններ են սպասվում Հայաստանում, իսկ դրանք սարերի հետևում չեն, նախագահը երրորդ նոր մանդատի հնարավորություն չունի, սա իր վերջին մանդատն է, եւ ուրեմն ըստ էության նախագահի փոփոխություն այս կամ այն կերպ դիտեղի ունենա, եւ ուրեմն եթե այդ մարդկանց փոփոխության, այսպես ասած, հնարավորությունն առաջանում է, ուրեմն պետք է այնպես անել, որ համակարգն էլ փոխենք այնպես, որ նոր եկողը նույնը չլինի, որ նոր իշխանության եկած ուժը այդ համակարգում չկարողանա օգտագործել այդ լծակները իշխան իրեն եւ իր շրջապատի։ Քսան ինեն 31 մայիսին Պերուի մայրաքաղաք Լիմայի մեջ տեղի ունեցավ համաամերիկյան մեծերու քարատեի ախոյանությունը։ Կանադայի ասկային խումբը մասնակցած էր այս ախոյանության և դում վերաթարցավ 6 մեդալներով, ինչ որ աննախընտաց երևույթ էր վերջին 5 տարիներու ընթացքին։ Ամենահատկանշականը սակայն այս ախոյանության հայորդի Սարմեն Սինանի մասնակցությունն էր և արժանանալը 3 մեդալներու։ Այս մեկը ոչ միայն բարձանք է Կանադայի համար, այլ նաև կանադահայ քաղաքին։ Զրուցակիցս այս առավոտ ախոյան մարզիկն է։ Բարի եկած ես, Սարմեն։ Սարմեն, երբ սկսած ես քարատեի դասընթացներու հետևելու և ով կաչալերած է քեզի։ Ես քարատեն 16 տարի առաջ եմ սկսել, 10 տարեկանում, և ամենաշատ բանը, որ ինձ քաջել էր այդ այն, իմ հայրս էր։ Միշտ սիրել էր մարզանքի մեջ մտնել և առաջից դրավ քարատեի մեջ, մենք էլ շատ սիրացինք, եղբայրիս հետ իրար հետ եկանք վերա։ Իսկ նախապես այլ ախոյանություններու մասնակցած ես վստահ և արդյոք մեդալներ շահած ես։ Այո, շատ տարի է, որ մասնակցում են competitively, և տարբեր մրցույթներ, provincials, nationals, Pan Ams, առաջ այլ են, բայց junior, world championships, միշտ էթում ենք, և այս վերջի բանը, որ բերանք, իմ համար շատ կարևոր էր։ Ուրեմն գնանք ցեբել, որ ամենամեծ հաջողությունն էր այս մեկը։ Այս մեկը, այո։ Եվ որու գբարդիս հաջողություններդ։ Կանձնքարն եմ մենք բանում, տրեյնանում, Շինան Ֆարադ Վարաստեին, որ կարաթեն բերել է Պարսկաստան, շաբաթներ 3 օր իր ամոթ էթում է։ Այս հաջողությունից վերջ, Սարմեն, ինչ փոխվեցավ կյանքիդ մեջ։ Ես շատ կարող էր իմ համար, որտեղ մատ փորձ էր, տեսնիմ, կարող եմ այդ լևելի մեջ մեդալ բերեմ, թե չէ, որտեղ իմ ultimate goal է դա, որ մի օր world champion ելնեմ, և հույսով ստայնց հետո բանին, նոյեմբերին, հետի գասնեմ իրանել։ Ուրեմն, դագավին այս խաղերը համաամերիկյան խաղեր էին, ուրեմն գա դագավին աշխարհի ախոյանությունը, իսկ խոսինք անոնց մասին։ Անպայման, այդ խաղերը նոյեմբերին է, որ Գերմանիայում եմ, բայց նախքանը պետք է մատ ուրիշ competition անենք, որ Իստանբուլ է, սեպտեմբերի սկիզբին պետք է ենթանք Թուրքիա, ընդեղ Իստանբուլ Open կա, որ շատ մեծ competition-ը աշխարհի մեջ, ամեն տեղից գալիս են, Եվրոպից լիքը կա, Նորթ Ամերիկա, Սաութ Ամերիկա, շատ մեծ խաղերա, կյանքից մեծ մենք ընդեղ խաղացել եմ Թուրքիայում, World Championship էր, որ Junior-ing, մեր համար մեկ ինչ տարբեր է, որտեղ հայ ենք, այդ մենք ընդեղ մեզ շատ չեն սիրում, բայց այս տարի ույսով գետամ, ընդեղ ով որ լավ է լավ Կանադայի մեջ, նրան գվերցրեն, բայց հիմա իմ կատեգորիայի մեջ ես եմ ետում, մյուսներն էլ պետք է փորձեն, ով որ շատ լավ է լավ պոյնտները, ենի գետա։ Շատ լավ, ես հաջողություն կմաղթեմ քեզի և հուսամ քեզ գտեսնենք աշխարհի ախոյան։ Մերսի, շատ մերսի, ուրախ եմ։ Սիրելիներ, զրուցեցինք քարատեի ախոյան մարզիկ Սարմեն Սինանի հետ։ Հաջելի շաբաթավերջ կմաղթեմ ձեր բոլորին, մինչ նոր հանդիպում, մնացեք բարի։Կան շապատարձյալ ձեզ դեսնել հույսով գպագենք մեր այսօրվան հայդակիրը, ձեր նամակները գրնակ ուղարգել հետևյալ հասցեին։ Ձտեսություն։